Ազատ տնտեսական գոտու ծրագիրը, որը հավականու որոշմամբ ուղղվեց կառավարությանը, այս պահի դրությամբ անտեսված է դեռևս։ Հույս ունենանք, որ արձագանքը կլինի դրական, որովհետև գյումրեցին քաղաքացիական պայմանագրի քվեարկած ձեռնպահ վիճակը համարել է որպես դեմ։ Այսինքն ցանկություն չունեն Գյումրիում տեսնել ազատ տնտեսական գոտի եւ ազատ քաղաք։ Հետևաբար, այսօրվա բերած նոր ծրագիրը, որ կառավարությանը դատի ենք տալու, որում նշվում է, որ մեր թոշակառուների թոշակները բարձրացվելու են, կրկնապատկվելու են, մեր մանկավարժների աշխատավարձերը բարձրացվելու են քաղաքապետարանի բյուջեի հաշվին, եւ քաղաքում անօթևանների հարցը լուծվելու է, դա միանշանակ ողջունելի է եւ արժանի կողմ քվեարկության։ Շնորհակալություն, ես հորդորում եմ, որ մեր գյումրեցիները անկախ կուսակցական պատկանելիությունից, եթե բերվում է լավ ծրագիր Գյումրու համար, ուրեմն կողմ լինեն։ Կռիվ տան նաև իրենց կուսակցությունների հետ, որ գիտեք ինչ կա, սա Գյումրու համար է, բերեք անեք։ 10 հատ ղեկավար էլ փոխվի, չմտածեք այսօր ընդդիմադիր հայացքներ ունենք, այս հարցերը բարձրացվում է ազատ տնտեսական գոտին։ 10 հատ էլ ղեկավարություն փոխվի եւ Գյումրին չճանաչեն ազատ տնտեսական գոտի, ես էլ լինեմ 60 տարեկան, նորից խոսելու եմ, որ Գյումրին պետք է դառնա ազատ տնտեսական գոտի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։